Donc, la discussion est mardi à Cam. Romi papi aici de Metaguin. Vorce, vorce, nu versa pes, ci stasi, verci ierec, papire, genumen, ca cartuțean, haștețman, variuțean, amenice, ies ca nivoreis, vorce, imean, mă, de verceas, nu mai marte, la usul nasireții, arăce în cam tesaruri, marte genume, te gidiți-am de da în samar meți bane. Vărte mart ca inca ca cărtuțiună chore țave aprun et te gidiți-am zără. Nu au aici apta cheț ca cărtuțiună, vă gărim tășnămun te gidiți-am eu nu gali să este mi jăgăvurt vără patmăcan mețanțeavăne eu mețel havat cumi. Ինչ ուզում են անեն պետությունները, պետականության ինստիտուտը, որ դուք շեշտեցիք, որ Իրաքի դեպքը չեն կարող անել այն, ինչ հոգևոր աշխարհն ունի. Անվիճելի բան է դա. Մարդիկ ունեն ներքին հավատք, զգացմունք, սեր, նրան հաղթել, խաղթել չես կարող. Դրա համար մենք պետք է ամենաառաջինը, որ ես կուզենայի, որ գալիս է, դա արդեն մեծ բան է, որտեվ նա կարծեմ 2 միլիարդ է, չէ՞, նա 1 միլիարդ 200 միլիոն մոտ։ Բա ես թվա հարցրեցի, ասին մոտ 2 միլիարդ է, լավ միլիարդ թող լինի, միլիարդ ժողովրդի եւ ամենակաղակակիրթ ժողովրդի ներկայացիչն է ինքը եւ ինձ համար դա ուրախություն է։ Անկեղծ ասած մեր դարը ուրախացրեց նաև այն բանը, որ Կիրիլը հանդիպեց Իրանքը, 1000 տարի չէին հանդիպել, չէ՞։ Հա, դա գոնե դրանով հաղթեն այն սարսափելին, որ ժողովրդին տանում է դժոխքը, իհարկե եղեռնը դժոխք էր, խոլոկոստը դժոխք է, բոլորը դժոխք են, ամենագեղեցիկ բանը մարդկային գեղեցիկ հարաբերությունն է, որ կուզենայի բոլորը միանան և ճանապարհը արդեն տանեն առաջ դեպի ոչ թե անդունդը, այլ քաղաքակրթության առնասը։